Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում Պահուստային ֆոնդից արտակարգ իրավիճակների նախարարությանը 157 միլիոն 816.100 դրամ հատկացնելու մասին նախագիծը, ինչը պայմանավորված է փետրվարի 6-ից Թուրքիայում և Սիրիայում գրանցված ուժեղ երկրաշարժի հետևանքով առաջացած խնդիրների հաղթահարման համար այդ երկրների կողմից հումանիտար օգնություն խնդրելու հանգամանքով, տուժածներին մարդասիրական օգնություն տրամադրելու նպատակով։ Նշեմ, որ պարոն վարչապետ, ամբողջությամբ տրամադրված է հումանիտար օգնությունը դեպի Սիրիա 2 անգամ օդային ճանապարհով ուղարկվել են բեռները և դեպի Թուրքիա 2 անգամ ցամաքային ճանապարհով, այսինքն ամբողջությամբ խնդիրը կատարված է և հիմա մնում է գումարի հատկացումը։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, նաև ավելացնեմ, որ մեր փրկարարները Սիրիայից վերադարձել են և այսօր էլ Թուրքիա մեկնած մեր փրկարարներն են վերադառնում, ցամաքային ճանապարհով են վերադառնում, և նաև տեղյակեք, որ 3 արտաքին գործերի նախարարը այց է կատարել Թուրքիա, որը կարծում եմ շատ կարևոր և խորհրդանշական իրադարձություն է։ Պարոն Միրզոյան, ինչ կարող եք պատմել այսի մասին, ինչ տպավորություններ ունեք։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ըստ էության այս բավականին մանրամասն կերպով հրապարակային, այսի վերաբերել մանրամասն կերպով հրապարակային տեղեկատվություն է տրամադրվել և հայաստանյան և թուրքական, ինչպես տեղեկացա, ինչպես նաև այլ միջազգային մամուլում, կարող եմ կրկնել թերևս, որ հասկանալիորեն այցի և քննարկումների հիմնական թեման այնուամենայնիվ հենց տեղի ունեցած երկրաշարժն էր և միջազգային և մասնավորապես հայկական արձագանք, հումանիտար օգնությունը, մեր փրկարարների ծառայությունը։ Պետք է փաստեմ, որ թուրքական կողմը և կենտրոնական իշխանությունների մակարդակով և տեղում, որովհետև այցելեցինք նաև Աղետի գոտի, տեղում վարչակազմի մակարդակով և բնակչության արձագանքների մակարդակով, այսպես բավականին գնահատանքի ձևով էր դրսևորվում մեր փրկարարների ծառայությունը, ինչպես նաև հումանիտար օգնությունը, բավականին դրական և դրական արձագանքի է արժանացել, երախտիքի է արժանացել, ինձ նաև փրկարարների հետ շփվեցինք, պատմեցին, թե բնակչությունը ինչպես է վերաբերվել, և կարծում եմ, որ սա մեր կողմից կարևոր մարդասիրական քայլ է։